Շահիր 2 Toyota Fortuner-ներից և 40 iPhone 11 Pro-երից մեկը։ Տևական ժամանակ է գաղտնի երպահվում Երևանի քաղաքապետարանին նվիրատվություններ կատարողների ցանկը, եւ դա ավելի երխորացնում կասկածները, որ այդ նվիրատվություններն արվում են ինչ-որ բանի դիմաց։ Եվ երեկ Երևանի քաղաքապետարանի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը հրապարակեց այս պահի դրությամբ նվիրատու կազմակերպություններին ու անհատներին՝ Սարգիս Խորշուդյան, Հայրապետ Հովանիսյան։ Մեկ աղպատար կամազ նվիրել է նաեւ Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի ժողովրդական հանրապետության դեսպանությունը, Ալեքս and Holding SPN նվիրել է 3 հատ բազմաֆունկցիոնալ կամազ HBA Group SPN 1 հատ կամազ։ Եվ ահա ի հավելում են այս ցանկի 168 ԵՄ-ի տեղեկություններով 20 կամազ ավտոմեքենա նվիրել են ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանը իր Պուշկին Տերյան խաչմերուկում կառուցող հյուրանոցի հարկերի ավելացման շինթույլտվության դիմաց։ Եվ այս ցանկից հետո սկսվեցին հրապարակումները, թե ով ինչի դիմաց է կատարել նվիրատվությունը։ Հետքը պարզել է, որ քաղաքապետարանին կամազները նվիրած N և S Construction SP-ի սեփականատերերից մեկը ԱԱՑ քնչական դեպարտամենտի պետ Արթուր Աղաջանյանի կինն է։ N և S Construction SP-ն քաղաքապետարանին նվիրել է 10 հատ կամազ մակնիշի և 4 հատ կամազ մակնիշի աղպատարեր և պատրաստվում է մեծ համալիր կառուցել։ Մեկ այլ ընկերություն էլ HBAM Group ընկերությունը ըստ հետքի թեև քաղաքին կամազ մակնիշի աղպատար է նվիրել, սակայն այս տարվա հուլիսի 3-ի դրությամբ մոտ 240 000 դրամի չկատարած հարկային պարտականություն է ունեցել։